Good TV Armenian ներկայացնում է. High Life Կետրոն գրում է. Ինչ հետքեր են մաքրվել ԱԱԾ նյութերի անհետացման առեղծվածը։ Երեկվա ասուլիսում վարչապետ Նիկոլ Փաշինյան նաղմակահարույց ըստ էության սկանդալային հայտարարություն է արել. ԱԱԾ-ի արխիվից նյութեր են կորել։ Նախորդ իշխանությունները հիմա ըստ ծառայողական նյութերի հեղափոխությունից որոշ ժամանակ առաջ ազգային անվտանգության ծառայության նյութեր են ոչնչացրել։ Հիմա ծառայողական քննություն է ընթանում։ Ավելի ուշ խորհրդարանում Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Արման Բաբաջանյանը Փաշինյանին հարցրեց, թե ազգային անվտանգության ծառայությունում փաստաթղթեր ոչնչացնելու գործով ինչու բանտում չէ ԱԱԾ նախկին ղեկավար Գյորգի Կուտոյանը։ Ես չպնդեմ, բայց հավանական եմ համարում, որ փաստի առիթով քրեական գործ կհարուցվի և տեղի կունենա համապարփակ քննություն։ Իսկ ով բանտում կհայտնվի, չի հայտնվի, այդ հարցերում իմ դիրքորոշումը գիտեք, պատասխանել է Փաշինյանը։ Արման Բաբաջանյանի հարցը միանգամայն լեգիտիմ է։ Իհարկե, պատասխանատվությունը չի կարող սահմանափակվել միայն Կուտոյանով։ Խնդիրն ավելի բազմաշերտ է, ու ըստ ամենայնի գործ ունենք ավելի մասշտաբային հանցագործության հետ։ Բանն այն է, որ ԱԱԾ-ն, որը հիմա վարչապետին առընթեր մարմին է, նախկինում անմիջականորեն ենթարկվել է նախագահին, ու դժվար է պատկերացնել, որ կամային որակներ չունեցող ու ինքնուրույն ֆիգուր չհանդիսացող Կուտոյանը կարող էր միայնակ նյութեր ոչնչացնել կամ դրանք թաքցնել։ Ակնհայտ է, որ դա չի եղել Կուտոյանի որոշումը, ու ըստ ամենայնի գործ ունենք նախկին համակարգի ղեկավարների քաղաքական որոշման հետ։ Մյուս կողմից Թավշյա հեղափոխությունից հետո ԱԱԾ-ում փոխվել է միայն Արթուր Վանեցյանը, մյուսները շարունակում են պաշտոնավարել, այդ թվում հնարավոր է մարդիկ, որոնց հետ միասին Կուտոյանը ոչնչացրել կամ թաքցրել են նյութերը։ Ասելիքս այն է, որ պատասխանատուների շրջանակը շատ ավելի մեծ է ու չի կարող սահմանափակվել միայն Կուտոյանով։ Բացի այդ, խնդիրն ավելի բազմաշերտ է, որովհետև մենք չգիտենք հատկապես ինչ նյութեր են անհետացել։ Արդյոք դրանք վերաբերվում են մարտի 1-ին կամ հոկտեմբերի 27-ին։ Շատ հնարավոր է, չնայած մարտի 1-ի հանցագործության բացահայտման համար ըստ ամենայնի անհրաժեշտ փաստաթղթային բազա ու հիմնավորումներ կան, ու շատ ավելի տրամաբանական է ենթադրել, որ ԱԱԾ նյութերը ավելի անհրաժեշտ կլինեին, օրինակ հոկտեմբերի 27-ը բացահայտելու համար։ Իհարկե, այստեղ էլ առաջանում են այլ հարցեր, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ հոկտեմբերի 27-ի ոչրագործության պարագայում կասկածներ կան ռուսական հետքի մասին։ Լեգիտիմ հարց կարող է առաջանալ, իսկ գուցե նյութերը ոչ թե անհետացել են, այլ փոխանցվել են, ասենք Ռուսաստանի հատուկ ծառայություններին, այսինքն հնարավոր էր, որ տեղի ունեցածը ոչ թե շարքային հանցագործություն է, այլ հայրենիքի դավաճանություն։ Եթե այս վարկածը տեղ ունի, ապա Ռուսաստանը ստացել է ոչ միայն հոկտեմբերի 27-ի հետքերը վերացնելու, այլ նաև Հայաստանում բազմաթիվ մարդկանց վերահսկելու անսպառ հնարավորություն, որովհետև կասկածից վեր է, որ անհետացած նյութում կոմպրոմատների ու դոսյեների քաղաքական ու տնտեսական հանցագործությունների, նաև գործակալների մասին տվյալների պակաս չի լինի։ Եթե նախկին իշխանությունները վերացրել են ԱԱԾ նյութերը կամ դրանք փոխանցել են երրորդ երկրի, ապա ամբողջանում է նրանց հակապետական էությունը ու գալիս է հաստատելու այն վարկածը, որ քրեա օլիգարխիկ համակարգը որևէ ազգային պետական դիմագիծ չի ունեցել ու հանդիսացել է շատ կոնկրետ երկրի վասալային ռեժիմի ինստիտուցիոնալ դրսևորումը։ Մյուս կողմից 3 սոցցանցերում հնչել են կասկածներ, որ ԱԱԾ-ից ոչ մի նյութ չի անհետացել։ Ու իբրև թե Նիկոլ Փաշինյան այդ լեգենդը մատուցել է Մոսկվայի խնդրանքով կամ պահանջով, լյուստրացիայի ահագնացող պահանջը ջրելու նպատակով։ Այս վարկածը պակաս արժանահավատ եմ համարում, սակայն հույժ կարևոր է, որ քաղաքական ուժերն ու հասարակությունը հետամուտ լինեն ԱԱԾ նյութերի անհետացման առեղծվածի բացահայտմանը, մինչև վերջին դետալը, որպեսզի հասկանանք, թե երկրի ներսում և արտաքին աշխարհում ովքեր են սպառնում Հայաստանի անվտանգությանը, ու արդյոք Հայաստանի գործող իշխանությունը կամք կունենա մինչև վերջ հետամուտ լինելու այս հանցագործության բացահայտմանը, եթե անհետացած նյութերի հետքերը տանեն հյուսիս։